Էլի Բեկյան, նկարիչների ընտանիք։ Վաղարշակ Հարությունի Էլի Բեկյանը ծնվել է 1910 թվականի օգոստոսի 10-ին Թբիլիսիում։ Հայ նկարիչ, Վրաստանի մշակույթի վաստակավոր գործիչ, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, Հենրի և Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանների հայրն է։ 1925-27 թվականներին Վաղարշակ Էլիբեկյանը սովորել է Թբիլիսիի Հայարտան գեղարվեստի ստուդիայում, գից նկարիչ Գրիգոր Շարբապչյանի ղեկավարած գեղարվեստի դպրոցը։ 1936-56 թվականներին աշխատել է Թբիլիսիի պատանի հանդիսատեսի և դրամատիկական հայկական թատրոններում, եղել է Ստեփան Շահումյանի անվան հայկական պետական թատրոնի տնորեն, միաժամանակ նաև գեղարվեստական խորհրդի նախագահ և բեմադրող նկարիչ։ 1974 թվականից հանրապետական նշանակության պատվավոր թոշակառու է եղել, Վրաստանի մշակույթի վաստակավոր գործիչ, 1970 թվականին տեղափոխվել է Երևան։ Վաղարշակ Էլիբեկյանի ստեղծագործության թեման հին Թիֆլիսն է, Թատերական Թբիլիսի, 1976 թվական, Հավլաբարի հրապարակը, 1978 թվական։ Էլիբեկյանը կտավները գործացել է իբրև բեմադրավայր, Թիֆլիսյան կյանքը ասես բեմականացված է, հին քաղաքի մթնոլորտը արտահայտված է շարժու ձևերի, կեցվածքի և դիմախաղի մեջ։ Այս բազմասյուժե ներկայացման գունայնության միջավայրում կենցախինդ պատկերված է առորյան, քաղաքի մարդկանց, կենտոների ու դուքանչիների, զորնաչիների ու հարսանքավորների մասնակցությամբ։ Վաղարշակ Էլիբեկյանը մնայուն է պահում նաև հին Թիֆլիսի ճարտարապետական նկարագիրը, նեղոծոր փողոցների, կղմինդրե շենքերի զարդանախշ պատերի, ճաղաշար պատշգամբների, զիգզագաձև քիվերի և աստիճանավանդակների պատկերներով։ Ձևավորել է ներկայացումներ Դերենիկ Դեմիրճյանի «Քաչնազար», 1939 թվական, Թբիլիսի պատանի հանդիսատեսի թատրոն, տպագրել է «Ձոներք» հին Թբիլիսիին ալբոմը, «Խելով Նեբա», Վրաստան, սովետական գրող, Հայաստան, 1991 թվականին լույս է տեսել Վաղարշակ Էլիբեկյան ալբոմը, «Կերպարվեստ», Մոսկվա։ Նրա աշխատանքները գտնվում են ժամանակակից արվեստի թանգարանում, Հայաստանի ազգային պատկերասրահում, Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանում, Վրաստանի ազգային պատկերասրահում Թբիլիսի, Մոսկվայի և Բաքվի պատկերասրահներում, Հայաստանի և արտերկրի բազմաթիվ մասնավոր հավաքածուներում։ Անհատական ցուցահանդեսները ունեցել Երևանում 1976 թվական, Թբիլիսիում 1977 թվական, Լոնդոնում 1985 թվական և Լոս Անջելեսում 1986 թվական։ Հենրի Վաղարշակի Էլիբեկյան ծնվել է 1936 թվականին հունվարի 2-ին Թբիլիսիում, հայ նկարիչ, քանդակագործ, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, կոնցեպտուալ արվեստի ներկայացուցիչ, Վրաստանի մշակույթի վաստակավոր գործիչ, Վաղարշակ Էլիբեկյանի որդին է Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանի եղբայրը։ 1967 թվականին ավարտել է Երևանի գեղարվեստա-թատերական ինստիտուտը, 1968-71 թվականներին ապրել է Մոսկվայում, 1972-ին Երևանում։ Գեղանկարչական գործերից են «Կոմպոզիցիա», «Մարդը տարածության մեջ», «Հակոբ Ջարախյանի հիշատակին»։ 1990 թվականից ստեղծել է վերացական բնույթի վառ բազմագույն գամմայով կոմպոզիցիաներ։ Հենրի Էլիբեկյանի քանդակներին բնորոշ են պլաստիկական ձևերի հակադրությունները, կնոջ մարմին, փայտ, 72 թվական, կնոջ դիմաքանդակ, տուֆ,
1981 թվական, կատարել է նաև բեմականացված ակցիաներ Գյորգի Յակուլով 1985 թվական Երևան, գեղանկարչության և քանդակագործության ժամանակ և տարածության մեջ 1986 թվական Յորմալա, Հայաստանը 3 այսօր վաղը 1993 թվական, Սիրեցեք մարդուն 2001 թվական, Համլետը Համլետ չէ կամ Վրեժխնդրություն հոր համար 2003 թվական, երեքն էլ Երևան։ Ձևավորել է Ֆրիդրիխ Դյուրենմաթի «Խաղում ենք Ստրինդբերգ» 1975 թվական, Եղիշե Չարենցի «Երկիր Նայերի» 1977 թվական, երկուսն էլ Երևանի դրամատիկական թատրոնում, Գաբրիել Սնդուկյանի «Խաթաբալա» 1978 թվական, Գաբրիել Սնդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոն ներկայությունները։ Հենրի Էլիբեկյանի ստեղծագործությունները գտնվում են Մոսկվայի Տրետյակովյան պատկերասրահում, Արևելքի ժողովուրդների պետական թանգարանում, Բախրուշինի անվան պետական կենտրոնական թատերական թանգարանում, Մոսկվայի Սախարովի անվան խաղաղություն առաջընթաց և մարդու իրավունքներ թանգարան հասարակական կենտրոնում, Հայաստանի ազգային պատկերասրահում, Երևանի ժամանակակից արվեստի թանգարանում և այլ քաղաքների թանգարաններում և հավաքածուներում։ Անհատական ցուցահանդեսները ունեցել Թբիլիսիում 1982 թվական, Երևանում 1987 թվական, Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակ 2012 թվական։ Ռոբերտ Վաղարշակի Էլիբեկյանը ծնվել է 1941 թվականի ապրիլի 21-ին Թբիլիսիում, գեղանկարիչ, Խորհրդային Հայաստանի վաստակավոր նկարիչ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ, Վրաստանի մշակույթի վաստակավոր գործիչ, Վաղարշակ Էլիբեկյանի որդինը, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Հենրի Էլիբեկյանի եղբայրը։ 1960 թվականին տեղափոխվել է Երևան և 1960-ից 1965 թվականներին սովորել է Երևանի գեղարվեստաթատերական ինստիտուտում։ 1965 թվականից մասնակցել է հանրապետական, համամիութենական և միջազգային ցուցահանդեսներին։ Մարի դիմանկարը աշխատանքով մասնակցել է Ծաղկիրիմ հանրապետության ցուցահանդեսին։ 1970 թվականից Հայաստանի նկարիչների միության անդամ է։ 1973 թվականին Հայաստանի նկարիչների 10-րդ համագումարում ընտրվել է Հայաստանի նկարիչների միության վարչության անդամ։ 2014 թվականին լույս է տեսել Ռոբերտ Էլիբեկյանի գիրք ալբոմը, որը ներկայացնում է նկարչի ստեղծագործական կենսագրությունը, ով մերժելով խորհրդային կարգերի պարտադրած կարծրատիպերը, ստեղծում է իր աշխարհը անիրական, պարուրված գույների անօրինակ համադրությամբ ու եթերային լույսով։ Գրքում ներկայացված են նաև Ռոբերտ Էլիբեկյանի տարբեր ժանրերի գործերը, հիշողություններն ու մտորումները տիեզերական նշանների, կյանքի, արվեստի ու ժամանակի մասին, ինչպես նաև ժամանակակիցների կարծիքները նրա արվեստի մասին։ Ռոբերտ Էլիբեկյանի ստեղծագործությունները ցուցադրվում են մի շարք թանգարաններում և խոշոր հավաքածուներում, ինչպես օրինակ Հայաստանի ազգային պատկերասրահ, Երևանի ժամանակակից արվեստի թանգարան, Հայաստանի Հանրապետության կառավարության տուն, Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայր, Երևանի Մաշտոցի անվան մատենադարան, Երևանի պատմության թանգարան, Սերգեյ Փարաջանովի թանգարան Երևան, Սիլվա Կապուտիկյանի տուն թանգարան Երևան, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի թանգարան, Մոսկվայի Արևելյան արվեստի թանգարան, Մոսկվայի Տրետյակովյան պատկերասրահ, Նյու Ջերսի Զիմերլի թանգարան, Վենետիկի Մխիթարյան միաբանության թանգարան, Սպիտակ տան և Ելիսեյան պալատի հավաքածուներ։ 1969 թվականին Կամոյի դրամատիկական թատրոնում ձևավորել է Հակոբ Պարոնյանի «Մեծապատիվ մուրացկաններ» պիեսը։ 1970 թվականին Ռոբերտ Էլիբեկյանը ձևավորել է Թաթուլ Ալթունյանի անվան երգիպարի պետական անսամբլի բեմական զգեստները։
Ալեքսանդր Սպենզերանի անվան օպերայի և բալետի պետական ակադեմիական թատրոնում ձևավորել է Էդգար Հովանեսյանի Անտոնի բալետի գործող անձանց բեմական զգեստները։ 1971 թվականին որպես նկարիչ մասնակցել է Գաբրիել Սունդոկյանի «Խաթաբալա» կատակերգության էկրանացմանը Հայֆիլմ կինոստուդիայում։ 1972 թվականին որպես նկարիչ մասնակցել է հայկական որմնանկարներ ֆիլմի էկրանացմանը դարձյալ Հայֆիլմ կինոստուդիայում։ 1973 թվականին Նովոսիբիրսկի օպերայի և բալետի թատրոնում ձևավորել է Ալեքսանդր Սպենզերյանի «Ալմաստ» օպերայի գործող անձանց զգեստները։ 1974 թվականին Ռոբերտ Էլիբեկյանը Ալեքսանդր Սպենզերյանի անվան օպերայի և բալետի պետական ակադեմիական թատրոնում ձևավորել է Կոնստանտին Օրբելյանի «Անմահություն» բալետի գործող անձանց գեստները։ 1975 թվականին Լյուդվիգ Մինկուսի «Դոն Քիշոտ» բալետը։ 1976 թվականին Լեոն Կավալլոյի «Պայացներ» օպերան։ 2005 թվականին Ալեքսանդր Սպենզերյանի օպերա և բալետի ակադեմիական թատրոնում ձևավորել է Արամ Խաչատրյանի «Հավերժություն» բալետը։ Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում Աղասի Այվազյանի «Չարենցի ուղիչ տունը»։ 2013 թվականին նույն թատրոնում ձևավորել է Տիգրան Չուխաջյանի «Կարինե» օպերան։ Էլիբեկյան նկարիչների ընտանիքի նկարչական ավանդույթները շարունակում են նրանց թորները։ Վեմ ռադիոկայանի եթերում բնանկարի հայ վարպետներ հաղորդաշարներ։ Հնչյունային ռեժիսոր Ինես Սարխաչատրյան, տեքստը կազմեց և կարդաց Սարգիս Նաճարյանը։